Իհարկե մենք երբեք սին հույսեր չենք փայփայել, որ դուք երբևէ մեր առած որևէ գործի համար շնորհակալ եք լինելու, եւ կամ օրինակ հիշելու եք, որ երբ որ հեղափոխության օրերին ձեր ձեռքի թեթև վնասվածքով շտապել էիք հիվանդանոց, այնտեղ մենք էինք եկել ձեզ տեսության, հասկանալու ինչ վիճակում եք։ Երբ միայն ձեզ չէին ձերբակալել, մեզ էիք զանգում, որ հարցնեք, բա հիմա ինչ անեմ, ժողովուրդը եկելա, չգիտեմ ինչ անեմ։ Երբ ճանապարհային քարտեզ էր քննարկվում, մենք էինք, որ հուշում էինք, թե ինչեր պետք չի անել ու ինչեր կարելի է անել, որ ճիշտ արվի։ Երբ հանդիպելով փշալարերին կրկին Լուսավոր Հայաստանի գրասենյակում էր, որ կայացվեց երևի թե հեղափոխության համար ճակատագրական մի որոշում, գիտեք, շատերը կան այս դահլիճում, պարոն Սիմոնյան, որ տեղյակ չեն այդ ամենից, շատերը կան, որ հիմա խոսում են ազնվությունից, բայց երկու տարի առաջ ժպտալով իմ դեմքին իրենց ֆեյքերով հայհոյանքներ էին գրում Facebook-ում, անձնական իր էին գողանում, նկարում, ուղարկում իրենց շեֆերին, կան այդպիսիք այս դահլիճում, այո, բոլորի, մեր երկիրը փոքր է, հարգելիներս, բոլորի անցյալը լավ գիտենք, բոլորի անցած ուղին լավ գիտենք, ու եկեք մնանք քաղաքական դաշտում, հա, եկեք ամեն դեպքում, երբ չունենք պատասխան ինչ-որ առած առաջարկի, չգնանք միֆերի դաշտ, առաջարկ ենք արել, կարող եք ընդունել, կարող եք ոչ, կարող եք հավանել, կարող եք ոչ, բայց սկզբում անվանել պոպուլիզմ, հետո խորացնել, գնալ ընկնել Միշիկի գիրկը, պարոն Սիմոնյան, ձեր Պարոն Վերգիսյան, ձեր ժամանակը սպառվեց Միշիկի գիրկը ընկնելու, շնորհակալություն, վերջացրեք ձեր ելույթը, ձեր ժամանակը սպառվեց, ձեր միջնորդության բերել եք ԱԱՊ-ին, դուք ձեր սիրելի վարչապետի հետ հանգամ գնացել, բանակցում էր Միշիկի հետ, պարոն Գորգիսյան, ձեր ժամանակը սպառվել է, պարոն Գորգիսյան, ներողություն եմ խնդրում, շնորհակալ եմ, խնդրեմ, մենք իմացանք, որ դուք եք հեղափոխություն արել, շնորհակալություն,